Ողջույն։ Բարի կարուստ անկեղծրիցներ, Պոդքասթ Գերմաներեն սովորողների համար եւ ոչ միայն Ամալիա Սահակյանից։ Սա արդեն իմ 3-րդ Պոդքասթն է եւ այսօր մենք կսովորենք մի քանի կանոնավոր բայեր գերմաներենով հոլովել։ Կանոնավոր են կոչվում այն բառերը, բայերը, որոնք ենթարկվում են կանոնին, բայց գերմաներենում կան շատ անկանոն բայեր, էջերով անկանոն բայեր կա, դրանք պետք է եւս անգիր սովորել։ Բայց դրա մասին հետագայում, այսօրվա մեր թեման կանոնավոր բայերն են։ Հա, եւ նախքան դասը սկսելը, ասեմ, որ ես գերմաներեն պարապելու շատ մեծ փորձ ունեմ, ինձ հետ պարապել են եւ ստացել են A1 եւ B1 քննությունները, սերտիֆիկատները Գյոթե եւ Թելկ ինստիտուտների, եւ ինքս ունեմ գերմաներենի C1 մակարդակի դիպլոմ, այսինքն C1 մակարդակի դիպլոմ։ Ինձ մնացել է ընդամենը վերջին մակարդակը C2-ն էլ, եթե անեմ, արդեն ես խոսում եմ գերմաներեն մայրենի լեզվի նման։ Գերմանիայում եմ արդեն համարյա 5 տարի է Գերմանիայում եմ։ Դե ինչ, անցնենք մեր այսօրվա թեմային, կանոնավոր բայեր, եւ ես, ինչպես հիշում եք, անցած տասին խոսեցինք զինգերին, երկիչ երկչուհի, դե քանի որ զինգեն ու զինգերինը ասեցինք, դե հիմա երկերն էլ ասենք, զինգեն, երկել, զինգեն, երկել, ահա, կլինի ես երկում եմ, ոնց կլինի, անձնական դերանուններն էլ ենք արդեն սովորել, երկրորդ էպիզոդում սովորեցինք, եթե չեք հիշում, մեկ անգամ եւս կրկնեմ, իշ, ես, դու գերմաներեն եւ հայերեն նույն բառն է, դու, էխ, զի, ես, ռուսերենի օն, անա, անո, հայերենում մենք մի հատ բառ ունենք ընդամենը նա, բայց գերմաներեն 3 հատ կա, էխ, զի, ես, վիա, մենք, իը, դուք, զի, նրանք, այսինքն զին համաղջիկ է, երրորդ դեմքի եզակի թիվ, զին նաեւ հոգնակի նրանք է նշանակում, նրանք, զի, նրանք, եւ զի մեծատառով ֆորմալ դուք, հայերենի ոնց որ հարգալից տոնը, դուք։ Հիմա նորից սահուն թվեմ առանց հայերեն թարգմանության, իշ, դու, էղ, զի, ես, վիը, իը, զի, զի։ Ու մեր առաջին բայը կլինի զինգն, երկել, իշ, զինգ է, հա, մորաց ասեմ, անորոշ բայը IN մասնիկը ունի, չէ, զինգեն, օրինակ, IN վերջում, կոմեն, IN մասնիկը, լերնեն, IN, շպիլեն, վերջում էլի IN, էդի ոնց որ մեր հայերենի էլ ալ վերջավորությունը լինի, վերջավորությունը IN-ը դեն ենք նետում, բայի, անորոշ դեր բայի վերջավորությունը IN-ը դեն նետեցինք և տեղը դրեցինք E մասնիկը, իշ, զինգ է, այն շունես լիտ, ես երկում եմ մի գեղեցիկ երկ, իշ զինգ է, այն շունես լիտ, նորից ասեմ, իշ զինգ է, այն շունես լիտ, ես երկում եմ մի գեղեցիկ երկ, հիմա նույնը դույով, դու զինգստ, այն շունես լիտ, դու երկում ես մի գեղեցիկ երկ, էղ զինգտ, այն շունես լիտ, նա երկում եմ մի գեղեցիկ երկ, զի զինգտ, այն շունես լիտ, նա, այս անգամ աղջիկ, երկումը մի գեղեցիկ երկ, այն շունես լիտ, շուն գեղեցիկ լիտ երկ, վիա զինգն, այն շունես լիտ, մենք երկում ենք մի գեղեցիկ երկ, իա զինգտ, այն շունես լիտ, դուք երկում եք մի գեղեցիկ երկ, զի զինգն, այն շունես լիտ, նրանք երկում են մի գեղեցիկ երկ, հիմա այսինքն իմ մեթոդը նրանում է կայանում, որ ես բայերը հոլովելու ընթացքում մի անգամից նախադասության մեջ եմ օգտագործում, իշ զինգ է, դու զինգստ, էղ զի ես զինգտ, վիա զինգն, իա զինգտ, զի զինգն, զի զինգն, ինչի երկու անգամ, ոտև զին մի անգամ մեծատառով, մի անգամ փոքրատառով, զինգնը սովորեցինք, իշ զինգ է, այն շունես լիտ, դու զինգստ, այն շունես լիտ, Er singt ein schönes Lied, wir singen ein schönes Lied, sie singen ein schönes Lied, sie singen ein schönes Lied. Ահա, բոլորը երկեցին այդ գեղեցիկ երգը։
Հիմա անցնենք հաջորդ բային։ Common, common. Common. Common նշանակում է գալ։ Եվ դա բայի infinitive-ն է, այսինքն անորոշ բայ, անորոշ դեր բայ է։ Անցած դասին բացատրեցի ինչ էր անորոշ դեր բայը։ Դա բայի չհոլոված ձևն է։ Common. EN վերջավորությունը ունի, այդ EN-ը նետում ենք մի կոմ եւ տեղը դնում ենք հոլոված մասնիկները։ Ich komme, du kommst, er, sie, es kommt, wir kommen, ihr kommt, sie kommen, sie kommen. Հիմա նախադասության մեջ դնենք. Ich komme nach Hause. Ես գալիս եմ տուն. Du kommst nach Hause. Դու գալիս ես տուն. Haus tun nach Debi. Wir kommen nach Hause. Er kommt nach Hause. Sie kommt nach Hause. Ihr kommt nach Hause. Sie kommen nach Hause. Aha. Ich komme nach Berlin. Ես գալիս եմ Berlin. Du kommst nach Köln. Du gehst nach Köln. Ich komme nach England. Ես գալիս եմ Անգլիա. Du kommst nach Armenien. Du gehst nach Հայաստան. Sie kommt nach Deutschland. Նա գալիս է Գերմանիա. Wir kommen nach Italien. Մենք գալիս ենք Իտալիա. Sie kommen nach Frankreich. Նա գալիս է Ֆրանսիա. Ահա, երկրներն էլ սովորեցինք. Armenien. Armenien, Հայաստան. England, Անգլիա. Russland, Ռուսաստան. Schweiz, Շվեյցարիա. Չեչայ, Չեխիա. Ungarn, Հունգարիա. Italien, Իտալիա. Frankreich, Frankreich, Ֆրանսիա. Դե ընթացքում որ ուրիշ երկրներ հանդիպենք, կասեմ, հա, Թուրքիայի, Թուրքիա, հիմա ինչքան բար հիշում է, ինքնաբուխ ասացի, դե ես ոչ միտեղ չունեմ գրած, այս պահին որ երկիրը միտքս եկավ, ասացի ընթացքում, եթե էլի տեքստերի մեջ կամ ինչ-որ մի ժամանակ գա, մյուս երկրներն էլ կսովորենք, կարևոր երկրները Ֆրանկրայշ, Ֆրանսիա, որտեղ դրանք Գերմանիայի հարևան երկրներն են։ Frankreich, Germania, Schweiz, Schweizaria, Österreich, Austria, Tschechei, Tschechia, Dänemark, Dania, մի խոսքով Գերմանիային 7 հատ ժամանակից երկրներ կան, հիմա բոլորը չեմ հիշում, Բելգիան, Բելգիա, Դենմարկ, Frankreich, Schweiz, Չեչայ, Օստերայշ, երկրները բոլորը չեմ հիշում, 7 հատ ժամանակից երկիր ունի Գերմանիան եւ Եվրոպայի ամենամեծ երկիրն է։ Իմիջայլոց գերմաներենով խոսում են 100 միլիոնից ավելի մարդիկ ամբողջ աշխարհում։ Գերմաներենով խոսում են որպես գերմաներենը երկրորդ լեզու։ 100 միլիոն մարդիկ սովորել են գերմաներեն։ Իսկ Գերմանիան ունի 80 միլիոն բնակչություն։ Այսինքն, եթե դուք գերմաներեն սովորեք, կստանաք հնարավորություն եւս համարյա 200 միլիոն մարդկանց հետ շփվելու։ Գերմաներենը Եվրոպայում ամենատարածված լեզուներից մեկն է։ Լավ։ Դասի չշեղվենք, նորից անցնենք հաջորդ բային, լեռնեն։ Ich lerne, du lernst, er sie es lernt. Wir lernen, ihr lernt, sie lernen. Lernen նշանակում է սովորել. Lernen. Հոլոված ձևն է ich lerne, du lernst, er sie es lernt. Wir lernen, ihr lernt, sie lernen. Մի խոսքով դժվար բան չկա, առաջի դեմքում EN մասնիկը տենն ենք նետում, ավելացնում ենք E. Երկրորդ դեպքում EN մասնիկը բայի վերջավորության դեն ենք նետում, տեղը դնում ենք ST. Երրորդ դեպքում T, մենակ T, առանց S-ի. E, ST, T. Շատ հեշտ է. E, ST, T. Նորից ասեմ, ich lerne Deutsch. Ես սովորում եմ գերմաներեն. Du lernst Französisch. Դու սովորում ես ֆրանսերեն. Er lernt
Englisch. Նա սովորում է անգլերեն. Wir lernen Russisch. Մենք սովորում ենք ռուսերեն. Sie lernen Slowakisch. Նրանք սովորում են սլովակերեն. Ich, միշտ ի՞նչ ես էլի ավելացնում, եթե լեզուն է. Armenisch. Slowakisch, Russisch, Englisch, Französisch, Italienisch. Մի խոսքով լեզուն, մի քանի հատ լեզու սովորեցինք. Կամ ich lerne malen. Ես սովորում եմ նկարել. Ich lerne Mathematik. Ես սովորում եմ մաթեմատիկա. Ich lerne singen. Ես սովորում եմ երգել. Հիմա հաջորդ բայը spielen. Spielen, spielen, խաղալ. Spielen. Ich spiele, du spielst. Er sie es spielt. Wir spielen, ihr spielt, sie spielen. Spielen, խաղալ. Ich spiele ein Computerspiel. Ես խաղում եմ կոմպյուտերային խաղ. Du spielst auf dem Spielplatz. Du խաղում ես խաղահրապարակում. Spielplatz. Spielplatz. Խաղահրապարակ. Er spielt im Casino. Նա խաղում է կազինոյում. Wir spielen. Wir spielen. In music instrument. Ահա, spielen-ը ոչ միայն խաղալն է, նաև նվագելը, որ ինչ որ երաժշտական գործիքի վրա նվագում ես. Wir spielen Klavier. Մենք նվագում ենք դաշնամուր. Klavier spielen. Klavier spielen. Klavier spielen. Դաշնամուր նվագել. Ահա. Spielen, խաղալ. Ich spiele, du spielst, er sie es spielt, wir spielen. Ihr spielt, sie spielen. Հիմա arbeiten. Arbeiten աշխատել, էլի կանոնավոր բայ է եւ հոլովում է էլի նույն սխեմայով. Ich arbeite, du arbeitest, er sie es arbeitet, wir arbeiten, ihr arbeitet, sie arbeiten. Հիմա ich arbeite im Büro. Ես աշխատում եմ օֆիսում. Du arbeitest in der Schule. Նա աշխատում է դպրոցում. Er arbeitet an der Uni. Նա աշխատում է համալսարանում. Wir arbeiten auf der Straße. Մենք աշխատում ենք փողոցում. Sie arbeiten in Frankreich. Նրանք աշխատում են Ֆրանսիայում. Arbeiten. Աշխատել. Եվ եւս մեկ կանոնավոր բայ heißen. Heißen. Անվան կոչվել. Es heißen bar արդեն մենք առաջին էպիզոդում որ ասեցինք ich heiße Amalia, du heißt Peter, sie heißt Anna, wir heißen Andre und Markus zum Beispiel. Հիմա heißen կոչվում է անվանվել, նրա անունն է, այսպես կթարգմանվի հայերեն. Ich heiße Amalia, du heißt Peter, er heißt Armen zum Beispiel, sie heißt Anna, wir heißen Markus und Claudia, sie heißt Stefanie zum Beispiel. Նրա անունն է Ստեֆանի, նրա անունն է Անդրե, նրա անունն է Փիթեր, իմ անունն է Ամալիա եւ այլն։ Հա։ Heißen-ը սովորեցինք, ինձ թվում է։ Ich heiße, du heißt, er sie es heißt։ Հիմա կարող եք արդեն ձեր անունը ասել։ Wir heißen, ihr heißt, sie heißen։ Լավ։ Անցնենք առաջ եւս մի բառ սովորենք։ Լավ, եկեք զայն բայը, որ երկրորդ էպիզոդում սովորեցինք, նորից կրկնենք։ Զայնը նշանակում է լինել եւ բայց ինքը կանոնավոր բայ չէ, ինքը անկանոն է, բայց եկեք այսօր կանոնավորների մեջ եւս մի անգամ կրկնենք, քանի որ ինքը կարեւոր բայ է։ Զայնը հոլովում է հետեւյալ կերպ. Ich bin. Տեսեք, բոլորովին ինքը փոխվեց, բայի հիմքը փոխվեց, դրա համար էլ ինքը անկանոն է։ Զայնը դառավ bin. Ich bin.
Ich bin Lehrerin. Ես ուսուցչուհի եմ. Du bist Pilot. Դու օդաչու ես. Ist Programmierer. Նա ծրագրավորող է. Programmierer. Programmierer. Sie ist Ingenieurin. Նա ինժեներուհի է. Wir sind Polizisten. Մենք ոստիկաններ ենք. Ihr seid angeordnete. Պատգամավորներ. Angeordnete նշանակում է պատգամավոր. Angeordnete. Պատգամավոր. Ihr seid angeordnete. Դուք պատգամավորներ եք. Sie sind Studenten. Նրանք ուսանողներ են. Անցնենք առաջ lesen. Lesen կարդալ. Էլի կանոնավոր բայը. Ich lese ein Buch. Ես կարդում եմ մի բուխ, դու լիստ, ցայթունք, դու կարդում ես թերթ, ցայթունք, ցայթունքը կլինի թերթ. Ich liest Zeitschrift, Zeitschrift ամսագիր, Zeitschrift ամսագիր. Wir lesen eine interessante Artikel, մենք կարդում ենք մի հետաքրքիր հոդված. Sie lesen dieses Buch. Նրանք կարդում են այս գիրքը. Նոր բառեր եկավ ահագին. Buch. Das Buch. Գիրք. Die Zeitung. Թերթ. Der Zeitschrift. Ամսագիր. Էլ ինչ ասեցի այստեղ. Artikel. Artikel հոդված. Ich lese ein Buch. Ich lese ein Zeitung, որտեղ հիմնական որ մենք խոսում ենք առաջի դեմքով ենք, չէ՞ խոսում։ Փորձեք առաջի դեմքը հելը որ լավ սովորել, առաջի ու երկրորդ դեմքերը, որ կարողանաք խոսակցություն վարել։ Հետո կամաց-կամացից երրորդ դեմքը սովորեք, որ խոսելիս ինչ-որ մեկի մասին խոսեք։ Ահա, եւ առաջի երեք դեմքերը՝ ich, du, er, sie, es։ Ահա։ Եվ հիմա եկեք վերջին, այսօրվա վերջին բայը հոլովենք, վերջին բայը, ոտև արդեն 18 րոպե եղավ պոդկաստը, ես ուզում եմ 20 րոպեից ավել չաներ, որպիսի չհոգնեցնեմ ձեզ, ich spreche, ես խոսում եմ, du sprichst, նա խոսում եմ, sie es spricht, նա խոսում եմ, wir sprechen, նրանք խոսում են, Ihr spricht, դուք խոսում եք, Sie sprechen, նրանք խոսում են։ Հա, sprechen-ը բայց կանոնավոր բայ չէ, ուղղակի sprechen-ը միտքս եկավ, ասեցի, բայց հետո հիշեցի, որ sprechen-ը կանոնավոր չէ։ Ինչը նշանակում, այսինքն երկրորդ եւ երրորդ դեմքերում արմատի ձայնավորը փոխվեց։ Sprechen-ը այն դառավ i։ Տես, sprechen, չէ, բայց եթե ասում ես du sprichst, փոխվեց i դառավ N դառավ I. Լավ, եկեք մի նախադասություններում էլ օգտագործեմ. Ich spreche Deutsch und Armenisch. Ես խոսում եմ հայերեն եւ գերմաներեն. Du sprichst ein bisschen Englisch und Italienisch. Դու խոսում ես մի քիչ անգլերեն եւ գերմաներեն. Ein bisschen նշանակում է մի քիչ. Ein bisschen, ein bisschen. Որ հենց նոր բառ եմ ասում, կարող եք podcast-ը կանգնեցնել, հետս կրկնել. Ein bisschen, մի քիչ. Spricht ein bisschen Russisch. Նա խոսում է մի քիչ ռուսերեն. Wir sprechen ein bisschen Französisch. Մենք խոսում ենք մի քիչ ֆրանսերեն. Ihr spricht ein bisschen Serbisch. Նա խոսում է մի քիչ սերբերեն. Sie sprechen ein bisschen որ լեզուն չեմ ասել, Russisch, Spanisch. Sie spricht ein bisschen Spanisch. Sie sprechen ein bisschen Spanisch. Որտեվ զին համ նշանակում է իգական նա, եզակիթիվ, զին նշանակում է նրանք եւ զին նշանակում է հարգալից տոն։ Դրա համար եթե ասում Sie spricht Italienisch, spricht նշանակում է նա այդ աղջիկը խոսում է իտալերեն, իսկ եթե ասում Sie sprechen Italienisch, sprechen
Դե եղավ նրանք խոսում են։ Այստեղ բարի վերջավորությամբ կարակ հասկանա կոնտեքստից ինքը հոգնակի թվով մարդկանց նկատի ուներ, թե եզակի։ Այս գերմաներենի ամենաառաջի դժվարություններից մեկն է, որ գերմաներեն սովորողները առաջինը այս դժվարությանն են բախվում, որ չեն կարողանում որոշել այդ եզակի թվիներ վերաբերվում, թե հոգնակին։ Այդ կարող եք որոշել բայի վերջավորությանը նայելով։ Դե ինչ, այսօր սովորեցինք մի քանի հատ բայ եւ այդ բայերը խոնարեցինք, բայերով նախադասություններ կազմեցինք։ Դուք լսում եք Անկեղծ Լուծումներ Պոդքասթը գերմաներեն սովորողների համար եւ ոչ միայն Ամալիա Սահակյանից, հետեւեք ինձ, հետեւին շուտով կլինի նաեւ հաջորդ էպիզոդը։ Tschüss, bis nächste Mal. Տեսություն, մինչ հաջորդ անգամ։